Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարն ու Հայաստանի արտգործնախարարը քննարկել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործընթացը, Հայաստանի ու Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանը վերաբերող հարցեր։ Իմ կողմից առանձնահատուկ շեշտվել է այն փաստը, որ 2020 թվականի Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը ուժի կիրառմամբ լուծելու փորձ կատարելով, ինչպես նաև Հայաստանի ինքնիշխան տարածք ներխուժելով, Ադրբեջանը կոպտորեն խախտել է Եվրոպայի խորհրդին անդամակցությամբ իր իսկ ստանձնած պարտավորությունները, եւ այս հանգամանքը պետք է համարժեք արձագանք գտնի Եվրոպայի խորհրդի եւ անդամ երկրների կողմից։ Միրզոյանը նշել է, որ Եվրոպան պետք է առավել հաստատակամ լինի եւ գործադրի բոլոր ջանքերը, որպեսզի հարգվեն մարդու իրավունքների եվրոպական դատարանի ընդունած միջանկյալ որոշումները, ԵԽԽՎ բանաձևերը եւ մարդու իրավունքների հանձնակատարի 2021 թվականի նոյեմբերի 8-ի հուշագրի դրույթները։ Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարն ընդգծել է, որ Եվրախորհրդին անդամակցության 21 տարվա ընթացքում Հայաստանը գործակցության հանձնառության բարձր մակարդակ է ցուցաբերել, կողմ է դարձել 66 կոնվենցիային եւ 12 պայմանագրի։ Հայաստանն ակտիվորեն մասնակցում է իրավական և քաղաքական օրակարգի ձևավորմանը և վստահ եմ, որ Եվրախորհուրդը նպաստել է ձեր երկրում բարեփոխումների առաջխաղացմանը։ Կոչ եմ անում Հայաստանի իշխանություններին շարունակել օգտագործել եվրոպական փորձն ու աջակցությունը, ընտրական օրենսգիրքը, ԶԼՄ-ների մասին օրենք ու սահմանադրական բարեփոխումները վերջնական տեսքի բերելու համար, իրականացնել ԵԽԽՎ, ինչպես նաև մոնիտորինգային մարմինների առաջարկները։ Հանդիպման ավարտին Արարատ Միրզոյանը եւ Մարիա Պեչինովիչ Բուրիչը մասնակցել են Եվրոպայի խորհրդին Հայաստանի անդամակցության 21-ին նվիրված հուշաձրարի մարմնարարողությանը։ Ավետիս Հարությունյան, ժամը լրատվական։